Finish, garbage, finish! Վերջ, վերջացավ, ինչի սարի գլխից, ոտքերդ կպցրու գետին, հասկացի քոր ժամը արդեն եկել է! Այդ ցանը տան եմ, յուր ջան, ինչի՞ ես չղայնանում, ախպերս, մի րոպե նստի խոսենք էլի! Դու ի՞նչ նստեմ, ի՞նչ նստեմ, ի՞նչ ասվել էր ասվեց վերջ! Մինչև այսօր գալիս էիր, աղջկանովը դե իրա տալիս, հա? Քեզ թվում էր դեռ գող-գո գնալով չես պատժվելու, մրտը չեն ջարդելու! Յուր, խառնում ես, ցավդ տանեմ, դեմդ կարպիչն է, հետ դու ես խառնում! Քո դեմն էլ յուրի սպարտակիչն է! Յուր, յուր, մի րոպե, յուր, մի րոպե, յուր, ցավդ տանեմ, մի րոպե, ախպեր ջան, ախր մենք համատեղ թողնում ենք, մեռնեմ կյանքից, ախր երեխեքը սիրում են իրար, դու լսի, դու թքած ունես, ես էլ թքած ունենամ, դու ցկտում ես, ցանկանում ես, հասնել քո այն ամենավերջին կետին, հասար քո կետին, քո նպատակին, վերադարձնում եմ ես, բանով այլ ես, մեծ սիրով, մուսակտով, յուր, ցավդ տանեմ, յուր! Ընկերությունը խորտակում է, տես դու ինչ ես անում։ Յուր, ցավդ տանեմ, դու գրնում ես գնա արա բաբշե, աղջկաս ոչ էլ կստանաք։ Բայց ես ինչ խառնում եք, հմ? Ե, դրանտ ես։ Սկել ես կարպիչ, թե ռեակցիաս էր ստուկում Յուրիկը։ Լավ էլի, Ֆիլիպ, քեզ էլ Յուրիկի հետ նույն կատաֆալկեր եմ նստացնելու։